Հայկական զույգ հանրապետությունների լավագույն կարատեիստները Ստեփանակերտն են ժամանել ուժեղագույններին որոշելու համար։ Ստեփանակերտի համարվեց դպրոցի մարզադահլիճում Հայաստանի հանրապետությունից եւ Արցախից 6-ից 17 տարեկան շուրջ 150 մարզիկ է հավաքվել, տղաներից 7 չեն մնում աղջիկները։ Ես 2 տարի է պարապում եմ, սիրում եմ այդ մարզաձևը, առողջարար այնց համար, զբաղվում եմ, սիրում եմ այդ սպորտը։ Արդեն 2 տարի է, որ զբաղվում եմ կարատեով։ Սկզբից ընտանիքս ճիշտ ասած դեմ էր, բայց քանի որ ծերս շատ մեծ էր սպորտի հանդեպ, սկսեցի պարապել ու հետո նրանք համակերպեցին, որ ես շատ եմ սիրում սպորտը, սպորտը ինձ համար շատ կարևոր է, ես զգում եմ, որ ես կամաց-կամաց առաջ եմ քայլում կյանքի ճանապարհով։ Առաջնության մասնակիցները մրցել են 11 տարիքային խմբերում 6-ից 17 տարեկան, կատա և կումիտե ձևերում, ֆեդերացիայի նախագահը արդյունքներից զգոհ է։ Այս տարի առավել աչալուրջ է, առավել խստապահանջ, կարատեն արդեն օլիմպիական մարզաձև է ընդունվել, ինչը երիտասարդ մարզիկներին միջազգային հարթակներում Արցախը ներկայացնելու հնարավորություն եւ պատիվ է ընձեռնելու։ 2-3 օր առաջ միջազգային օլիմպիական կոմիտեն ընդունեց կարատեն որպես օլիմպիական ձև եւ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունում օլիմպիական կարատեն Լեռնային Ղարաբաղի հանրապետության կարատե ֆեդերացիան ներկայացնելու։ Մենք ձգտենք, որպեսի մեր հանրապետությունում գտնվող երեխաները, ովքեր որ զբաղվում են այդ կարատեով, հնարավորություն ունենան, ինչու՞ չէ, նաև մասնակցելու օլիմպիական խաղերին։ Ալբերտ Թևադրոսյանը համագործակցության առաջարկ է հղում Արցախում կարատե մարզաձևով զբաղվող մյուս մարզական կազմակերպություններին, կարող են համագործակցել եւ իրենց սաներին էլ Արցախի կարատեի ֆեդերացիայի միջոցով օլիմպիական միջոցառումներում ներգրավել։ Քանի որ արդեն օլիմպիական ձևա կարատեն, ես հրավիրում եմ Ղարաբաղում գործող մյուս կարատեի կազմակերպություններին, ովքեր որ անգամ եթե ավանդական ձև են, կարող ենք մենք համագործակցել եւ ինչու՞ չէ, իրենց երեխաներն էլ կարող են այդ օլիմպիական ձևով մասնակցել։ Ես բոլորին հրավիրում եմ Լեռնային Ղարաբաղի հանրապետության կարատեի ֆեդերացիա իրար հետ համագործակցելու։ Նորայր Հովսեփյան, Աշոտ Գասպարյան, օր